Իմաստություն Սողոմոնեի 9-րդ գլխի 13-ից 10-րդ գլխի 2 համարներ Որ մարդը կարող է իմանալ Աստծո խորհուրդները եւ կամ ով կարող է հելամուտ լինել թե ի՞նչ է կամենում Տերը Քան զմախկանացունների մտածումները անստույգ են իսկ մեր գիտելիքները անհաստատ Եղցանելի մարմինը ցանդրացնում է հոգին եւ հողերեն այս հարկը բազմահոգ է դարձնում միտքը ուստի մենք ազին ենք նկատում երկրային բաները եւ չարչարանքով ենք գտնում այն ինչ անցա է մեր ոճքերի մոտ իսկ այն ինչ գտնվում է երկնքում ով կարող է քննել եւ ով կարող է գիտենալ քո խորորդները եթե դու իմաստություն չտաս եւ քո սրփոքին չարաքեսքո բարձունքներից այսպես է որ երկրայներն ողեցին իրենց շավիղները սովորեցին այն ինչաջելի է քես եւ բրկվեցին քո իմաստությամբ իմաստությունը հաստատում բայց աշխարի նախաստեղց հորը միայնակ ստեղծյալին նա փարգեց նրան իր հམ་ցանքներից եւ զորություն տվեց նրան բոլորի վրա իշխելու ԵՍԱՅՈՒ մարգարեությունը գլուխ 28-րդ 16-ից 19 համարներ դրա համար է այսպես է ասում Տեր Աստված Ահա ես յս յոնի հիմքում մեծագին քար եմ դնում պատվական ուածնի վ անկյունակարտ նրա հիմքում եւ ով որ հավատան նրան չի ամաչի հույսով պիտի հստատեմ իմ իրավունքը եւ կշերքով իմ ողորմությունը եւ իզուր իրենց հույսը պիտի դնեն սատության վրա ասելով թե ես չի հասնի մռջիկը չվերածնի մաղվան այդ կնքած մեր ուխտը ձեր հույսը որ դժողքի վրա է չի հաստատվելու որ վտեվ եթե փոթորկող մրջիկը սпарնա ոդքի տակ պիտի գնակ իսկ երբ այն ցնի պիտի վերցնի ու տանի ձեզ առավոտից առավոտ ਔրու գիշեր պիտի անցնի եւ դուք պիտի լինեք ճարիկների կասկածի մեջ ով դուք նեղյալներ սովորեցեք լսել Պետրոս Արաքյելի ընդհանրական 2-րդ թուղթը գլուխ առաջին 12-ից 19 համարներ Ահա թե ինչու պատրաստեմ միշտ հիշեցնելու զեզայս բաները արավելի եւս գիտակներին եւ այդ դժմարտության վերահաս յեղածներին եւ նրանում հաստատվածներին քանի որ իրավունք եմ համարում քանի դեռ այս մարմնի մեջ եմ Արթուն պահել ձեզ հիշեցումներով։ Գիտեմ, որ շուտով մեր կանալում եմ այս մարմնից, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսն ինձ հայտնեց։ Եվ շտապում եմ միշտ ձեզ հորդորել, որպեսզի այս աշխարհից իմ մկնելուց հետո եල් վերհիշեք այս բաները։ Ոչ թե հնարովի արած բաների հետևից գնալով է, որ ձեզ ճանաչեցրինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունը եւ գալուստը айլ մենկիսկ ականատես եղանք նրա մեծությանը քանի որ նա հայր አስտուց դածավ պարկի եւ պատիվ երբ մեծավ այ լուճ պարկից եկավ այս զայնը թե դայ իմ սիրելի որտին որդն ունի իմ ամբողջ հաճույքը եւ երկնքից եկող այս զայնը լսեցինք մենքիսկ որ նրա հետ էինք սորփլերան վրա Ունենք նաև մարգարեական ավելի հաստատուն խոսքը, որին եթե անսակ լավ կանեք, իբրև ճրակ, որ լույս է տալիս մութ տեղում, ինչեվ որ լուսանա օրը եւ արոսիակը ծակի ձեր սրտերում։ Պողոս Ռակելեի երկրորդ թուղթը Տիմոթեոսին գլուխ 4 1-8 համարներ Այս բանն եմ վկայել տալիս Աստծո եւ Հիսուս Քրիստոսի առաջ որ դատելու է կենթանիներին եւ մեռածներին իր հայտնության օրը երբ գայրակայութիամբ եւ դու քարոզիշ Աստծո խոսքը շարունակ հայտարարիր այն ժամանակին լինի թե դարաշամ հանդիմանի սաստիր հորդորիշ կատարյալ համբերատարությամբ ուսուսանելով քանզի պիտի գա ժամանակ երբ չպիտի անسان ողջամիտ վարթահպետության այլ յուրakan ճուրնը ստի្រցանգությունների ուսուսանողներ պիտի հավաքի շորջը իրականջներին հաճելի բաներ լսելով մարմաջով Եվ նրանք ականչները պիտի դարձնեն ճշմարտությունից ու պիտի մոլորվեն գնան առասպելների հետևից իսկ դու արթուն եղիր ամեն ինչում նեղությունների մեջ համբերիր ավետարանի ցոր ձեր ара լի ու լի կատարիր քո պաշտոնը իսկ ես զոհաբերվում եմ եւ իմ մկնու մի ժամանակը հասել է պատերազմից բարի պատերազմը ավարտեցի ընթացքս բայց իհի հավարտե եւ իմա ինձը սпасում արթարության պսակը որը որպես հաճույք ինձ պիտի դատեր արթար դատավորը այն օրը եւ ոչ միայն ինձ այլ նաեւ բոլոր նրանց որ սիրեցին նրա հիտնվելը Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան Աստովանդեսի գլուխ 21-րդ, 15-ից 22 համարներ։ Եվ երբ ճաշեցին, Հիսուս Սիմոն Պետրոսին ասաց. Սիմոն, Որդի Հովնանի, սիրում ես ինձ ավելի քան դրանք։ Սասաց նրան. Այո, Տեր, եւ դու գիտես, որ սիրում եմ քեզ։ Նրան ասաց՝ «Արածած րուիմ ղարդերին»։ Դարձյալ ասաց նրան՝ «Սիմոն, Որդի Հովնանի, սիրում ես ինձ»։ Նա ասաց նրան՝ «Այո, Տեր, եւ դու գիտես, որ սիրում եմ քեզ»։ Նրան ասաց՝ «Արածած րուիմ ոչխարներին»։ Երորդ անգամ նրան ասաց՝ «Սիմոն, Որդի Հովնանի, սիրում ես ինձ»։ Պետրոսը ተհրեց, որ երրորդ անգամ իրեն ասաց թե սիրում ես ինձ, ու նրան պատասխանեց. Տեր, դու ամեն ինչ գիտես։ դու ինքդ ճանաչում ես բոլորին, եւ գիտես թե սիրում եմ քեզ։ Հիսուս նրան ասաց. արածած շուն ոչխարներին, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, որ մինչ դու Երիտասարդ եիր, ինքդ էիր գոտիդ կապում, եւ գնում էիր ուր եւ կամենում է իր սակայն երբ ծրանաս зерքերդ վեր կբարձրացնես եւ ուրիշները քեզ գոտի կգապեն ու կտանեն ուր չես կամենա այս ասած նշելով թե ի՞նչ մահովնա պիտի փարավորիած տուն եւ երբ այս ասած ավելացրեց արի իմ հետեւից Պետրոսը dardzav եւ տեսավ, որ այն աշակերտը, ում Հիսուս սիրում էր, գալիս է հետևից։ Նա, որ ընկել էր նրա կրծքով նո ասել՝ «Տեր, ով է որ մատնելու է քեզ»։ Պետրոսը նրան տեսնելով ասաց Հիսուսին՝ «Տեր, ի՞ս գසේ ինչ կլինի»։ Հիսուս նրան ասաց՝ «Եթե ես կամենում եմ, որ դա ապրի, մինչև որ ես գամ, այդ քեզ ինչ հոգ»։ Դորիմ Հետևից Պետրոս եւ Պողոս Արաքյալներ Պետրոս Արաքյալի սկզբնական անունն է Սիմոն Պետրոս անունը նրան դրվել է Տեր Հիսուսի կողմից եւ հունարեն նշանակում է վեմ քար Պետրոսը իջբայրն է Անդրեաս Արաքյալի Երկու եղբայրներն են Ծնունդով Գալիլեացի են Բեցայդա Գյուրիծ որդիները Հովնան անունով Մարթու Նրանց գլխավոր զբաղմունքն ու ապրոստի միջոցը ձկնորսություններ Պետրոսը ամուսնացած լինելով հավանաբար այնուհետև տեղափոխվել էր Կապառնայում քաղաքը քանի որ այս քաղաքում էր որ Տեր Հիսուսը բժշկեց Պետրոսի զոքանջին Հովանես եւ Հակոբոս Զեբեդիան առաքյալների հետ Պետրոսը կազմում է 12 առաքյալների մեջ այն գլխավոր Երրյակը, միայն որին էր вороժ դեպքերում Տեր Հիսուսն իրեն ուղեկից դարձնում։ Ինչպես Հայրոսի աղջկան հարություն տալիս իր պայծառակերպության ժամանակ կամ Գեցեմանիի պարտեզում Ագոթելիս իհր պետրոսը դեր Հիսուսին Քրիստոս եւ Աստուծո որդի է դավանում դեր Հիսուսը նրան կոչում է վեմ որի վրա պիտի կառուցվեր Քրիստոսի եկեղեցին այսինքն այդ եկեղեցին պիտի կառուցվեր Պետրոսի դավանած հավատքի վրա Պետրոսը դրոջ հանդեպ մեծ ցիրով ու հավատարմությամբ լծված լինելով հանդերց մարտկային տկարություն նե ունենում վախից 3 անգամ նրան ուրանալու մարտկան ցառաջ սակայն իսկույն էլ դառն զղջում է ապրում իսկ ծիրոչարությունից հետո 3 անգամ վկայում որ սիրում է քրիստոսին ըստ մի հին վկայության հետագայում իր ողջ կյանքում պետրոս առաքյալն ամենագաբացի հիշելով իր ուրացությունը դառնորեն լաց ելել հոգեգալստից հետո պետրոսը դառնում է քրիստոսի երանդուն քարոզիչներից մեկը հրեաստանում քարոզելու համար հերովդես ագրիպպաս արքան նրան բանդարկում է Հակայն հրեշտակը 기շերը հրաշքով նրան դուրս է հանում բանտից։ Այնուհետև քարոզում է Անտիոքում, Փոքր아սիայում, Եգիպտոսում, ուր Մարկոսին ձեռնադրում է իբրև Աเล็กซանդրիայի եկեղեցու առաջին եպիսկոպոս։ Ապա քարոզում է հունաստանում, Հռոմում, Իսպանիայում եւ այլուր։ Ի վերջո դարձյալ գալիս է Հռոմ, ու ժամանում է նաեւ Պողոս առաքյալը։ Եվ Ներոն կայսեր հրամանով երկուսն էլ նահատակվում են կամ նույն օրը, կամ մեկ տարվա տարբերությամբ, սակայն դարcial նույն օրը։ Պետրոս Առաքյալին սպանում են գլխի վայր խաչելով։ Նրա գերեզմանի վրա է կառուցված Ռոմի Սուրբ Պետրոսի եկեղեցին։ Պետրոս Առաքյալի անունով մեզ հասել է նոր գտակարանի գրքերի մաս կազմող երկու թուղթ նամակ։ Բացի 12 առաքյալների շարքում հիշատակելուց, մեզ Պետրոսին հիշատակում ենք նաև առանձին՝ Պողոս Առաքյալի հետ։ Բողոս առաքյալ Բողոս առաքյալին հաջախ կոճում են Քրիստոսի 13-րդ առաքյալ։ Նրա սկզբնական անունն է Սավոխ։ Ծնվել է Համարիա նույն ժամանակներում ինչ Տեր Հիսուսը, հրյաց նողներից, հռոմեական կայսրության մաս կազմող Կիլիկիայի Տարսոն քաղաքում։ Նա պատկանում էր Բենիամինի ցեղին։ Սա Ողբ Պողոսը ստացել է այն ժամանակների համար լավ կրթություն, սովորել է Տարսոնի հունական համալսարանում, իսկ կրոնական կրթությունը ստացել հրեա Ռաբբի Գամաղիելի մոտ Երուսաղեմ քաղաքում։ Պողոս Արաքեան Իրաพลուստը հոգում էր վրանագործությամբ, որն այն ժամանակ տարածված արհեստ էր Տարսոնում նա ամենայն հավանականությամբ երբեք չի տեսել Տեր Հիսուսին վերջինիս երկրային կյանքի ընթացքում լինելով մոլերանդ եւ իր գրոնին նախանձախնդիր հрья եւ Փարիսեցի ինչպես ինքն է իր մասին վկայում հալածում էր քրիստոնյաներին եւ ինք ներկազմակերպիճը Սուրբ Ստեփանոս Զարկավագի սպանության սակայն մի անգամ Դամասկոս գնալու ճանապարհին սաստիկ պայծառ լույս է տարածվում նրա առաջ եւ ողոսը լսում է երկնային ձայն որն ասում է Սավուխ սավուխ ինչու էս հալացում ինձ սավուխը մտնում է երկխոսության մեջ իր հետ խոսողի հետ իմանում որ դա Տեր Հիսուսն է Կուրանում եւ այսպիսի վիճակով տարվում Դամասկոս այնտեղ Անանյա անունով առաքյալը ծրոջից հրաման ստանալով 3 օր հետո գտնում է Պողոսին եւ ձեռքը դնելով նրա աչքերին վերականգնում նրա տեսողությունը այս ամենից հետո Սավուխը Ով հետո վերանվանվեց Պողոս, հավատում է Քրիստոսին եւ դառնում նրա մոլերանդ աշակերտ ու կարոզիչը։ Կարոզում է Տեր Հիսուսին տարբեր երկրներում, ի վերջո հասնում Հռոմ, ուր 2 տարի մնալուց հետո հասնում է մինչեւ Իսպանիա։ Այնուհետև գαλλից դարձյալ Հռոմ, ուր 67 թվականին Ներոնի հրամանով գլխատվելով նահատակվում է հաստ ավանդություններից մեկի Սուրբ Պողոս Արաքյալը նահատակվել է նույն թվականին եւ նույն օրը ինչ Պետրոս Արաքյալը իսկըst մի ուրիշ ավանդության երկու Արաքյալները նահատակվել են տարբեր թվականների սակայն նույն օրը Պողոս Արաքյալից մեզ հասել են Նոր կտակարանի մաս կազմող 14 թուղթ նամակներ որոնք համարվում են քրիստոնեական գրականության առաջին նմուշները գրված նույնիսկ ավելի վաղ քան Ավետարանները Սուրբ Պողոս Արաքյալին հիշատակում ենք 12 Արաքյալների հետ, ինչպես նաև Արանդին, Պետրոս Արաքյալի հետ։